Ողջույն սիրելի հայեր ջան։ Մեր չնաշխարհի հայոց երկիրը հարուստ է մշակութային, պատմական եւ հոգեւոր բնույթի շինություններով եւ կոթողներով, որոնցով ամեն անգամ հիացնում է եւ վերստին փաստում մեր հազարամյակների հայոց պատմության հերոսական էվոլյուցիան։ Այդ ճանապարհին ստեղծված եւ մեզ հասած գոհարներից մեկը Արագածոտնի մարզի Մուղնի գյուղի Սուրբ Գևորգ եկեղեցին է։ Ըստ 17-րդ դարի պատմագիր Զաքարիա Սարգսակյանի, Վանքը 13-րդ դարում հիմնադրել է Հովանավանքի միաբանությունը, այնտեղ տեղափոխելով Սուրբ Գևորգի մասունքները։ Հետագայում Սուրբ Գևորգի մասունքների մի մասը Ասոյակերտ համալիրից տարվել է Վրաստան, վրացարքայազնի բուժման համար։ Այդ մասունքները պահելու համար հետագայում կառուցվել է Տիբիսի Մուղնու Սուրբ Գևորգ եկեղեցին։ 13-ից 15-րդ դարերում այստեղ ձեռագրեր են դրվել։ Վանքը դարձել է հռչակավոր ուխտատեղի։ Վանքը ծաղկում է ապրել 17-րդ դարում, երբ համալիրը երկու անգամ հիմնովին վերակառուցվել է։ 1632-ից 1655 թվականներին Վանքի առաջնորդ Մարտիրոս եպիսկոպոսը քանդել է արդեն Խալխուլ եկեղեցին ու մի ուշինությունները եւ կառուցել նորը։ Սակայն անմշակ քարով շինված այս եկեղեցին չէր համապատասխանում համահայկական ուխտատեղի պահանջներին, որի պատճառով Հովհաննես Վարդապետը, ստանալով Պարսիչայի թույլտվությունը, հիմնովին քանդել է այն եւ սրբատաշ տուֆ քարերով 1664-ից 1669 թվականներին կառուցել նորը։ 1669 թվականին վերջինիս վաղճանվելուց հետո շինարարությունը ավարտել է Դավիթ Վարդապետը։ 1811 թվականին առատրական Հովհաննեսը եւ նրա կին Թամարը Վանքին վարակուր են նվիրել Խաչելության եւ Վիշապի Նիզակ արող հեծյալ Սուրբ Գևորգի պատկերով։ Այն այժմ գտնվում է Հայաստանի պատմության պետական թանգարանում։ 19-րդ դարում Մոմոս Սուրբ Գևորգ Վանքը ուխտավայր է եղել նաև վրացիների եւ պարսիկների համար։ Մոմոս Սուրբ Գևորգ Վանքը 19-րդ դարում ենթարկվել է մասնակի վերանորոգման։ Աբել եպիսկոպոս Մխիթարյանը, դառնալով Վանքի առաջնորդ, 1870 թվականին այստեղ դպրոց է հիմնել, 1889 թվականին շարադրել է Վանքի պատմությունը։ 1895 թվականին Երևանցի Աղամալ Մելիք Աղամալյանի ծախսերով կառուցել է Հյուսիսարևելյան կողմի բնակելի սենյակների երկրորդ հարկը։ 2000 թվականին Վանքը նորոգվել է եւ տարածքը բարեկարգվել է Մեսրոպ արքեպիսկոպոս Աշճյանի հոգացությամբ։ Սև եւ կարմիր տուֆի սրբատաշ քարերով շինված եկեղեցուն Արեմեցյան կողմից գից է երակամար բացրա, որի միջին հատվածի վրա բարձրանում է զանգակատան 12-սյունանի ռոտոնդան։ Եկեղեցին գմբեթավոր է, խորանի երկու կողմերում աղոթարաններն են, պատերին առկա են մի շարք հոգևոր բնույթի որմնանկարներ եւ հարթաքանդակներ։ Մուղնու Սուրբ Գևորգ եկեղեցին ճարտարապետական ձևերի գեղագիտական բարձր հատկանիշներով ոչ միջնադարի Հայաստանի լավագույն կառույցներից է։ Բերված մասունքներից այստեղ մնացել է Սուրբ Գևորգի աճը, Թադևոս Առաքյալի եւ Մաթեոս Ավետարանչի մասունքները։ Ամեն տարի սեպտեմբերի վերջին շաբաթ օրը նշվում է Մուղնու Սուրբ Գևորգ Վանքի ուխտի օրը։ Միշտ եղեք հավատարիմ հայողի, վերակառուցեք եւ շենացրեք մեր հազարամյակների հայոց պատմությունը, փոխանցեք ապագա սերունդներին բարգավաճ եւ հզոր Հայաստան։